4 մայրցամաքներից հասարակության հետ կապերի ու հաղորդակցության մասնագետները եկել են Հայաստան մասնագիտական ամենաթեժ հարցերի պատասխանները գտնելու։ Տարբեր երկրներից մեր գոլեգաներն են Դավոսի համաշխարհային կոմունիկացիոն ֆորումի։ Սա մեկ տարի առաջ Դավոսի հաղորդակցության համաշխարհային ֆորումում հայկական պրեզենտացիան է ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների մասին։ Կարողացան զարմացնել ու վերադարձան 2 մրցանակով։ Իրոք բոլորը ցնցված էին։ Այսօր արդեն Դավոսի ֆորումի մասնակիցները հասարակության հետ կապերի հայաստանյան ասոցիացիայի հրավերով այստեղ են։ Ասոցիացիայի նախագահը արտասահմանցի գործընկերներին պատմում է հայկական հեռահաղորդակցության գլխավոր առանձնահատկությունները։ Մենք միշտ գտնվում ենք մեր առնվազն 2 հարևանների եւ դրա մասին մենք այսօր ես պարտավոր եմ խոսել Ադրբեջանի եւ Թուրքիայի ագրեսիվ հակահայկական գործողությունների, այդ թվում տեղեկատվական գործողությունների, այդ թվում հիբրիդային գործողությունների, երբ իրանք իրականացնում են տեղեկատվական որոշակի արշավ, փորձելով մեզ հասցնել նյութական վնաս, ռեպուտացիոն վնաս։ Յանինա Դուբեյովսկայան Դավոսի հաղորդակցության ասոցիացիայի ղեկավարն է, ուզում է հայ մասնագետներին պատմել մասնագիտական վերջին փոփոխությունների ու լուծումներ տալու ժամանակակից մեթոդների մասին։ Ինտերնետը, նոր տեխնոլոգիաները ավելի հեշտացրին մասնագետների շփումը ու հաղորդակցությունը։ Սա իմ վերջին թվիթն է Երևանյան ֆորումի մասին։ Huffington Post-ի գլխավոր թվիթերիստն է 24 ժամ օնլայն է ու թվիթերում միկրոբլոգի ամենաընթերցվող հեղինակներին Շոն Գարդները գիտի, հայ հեղինակները շատ չեն, իսկ Հայաստանի ազգային բրենդը ամենահայտնի սոցցանցում ներկայացված չէ։ Սնեյքերի փոքր բուտերբրոդների պես հեշտ մարսվող ինֆորմացիա պետք է տեղադրել Թվիթերում։ Թվիթերի account կարող է ունենալ նաև Հայաստանը, ինչ որ մեկը երկրի մասին անընդհատ հետաքրքիր կարճ տեղեկություններ տեղադրի։ Սա ժամանակակից աշխարհի գլխավոր պահանջն է։ Ինչպես օգտագործել ժամանակակից գործիքները, տեխնոլոգիաներն ու ինտերնետը, ինչպես ոչ թե տարածել, այլ ստեղծել ինֆորմացիոն օրակարգ։ Ձևաչափով եզակի ֆորումի գլխավոր հարցերը ճգնաժամային հեռահաղորդակցությունը, սոցիալական մեդիաները, կորպորատիվ պատասխանատվությունն ու ազգային բրենդինգն են լինելու։ Մանու Իրիցյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։